Ուրեմն, հարգելի ժողովուրդ, հիմա գտնվում ենք Գյումրու Գարեգին Նժդեհի փողոցում։ Այ այս շենքն է, կամ հարևան շենքում է, որ Յաշա Պողոսյանի Քենի, Ռիտա Ռաֆայելի Սարգսյանը զբաղեցնում է բնակարան։ Ես չգիտեմ ինչ հիմունքներով է նա ստացել այդ բնակարանը, դա վիճարկվող է։ Ես դիմել եմ երկու անգամ Շիրակի մարզպետարան, պատասխան չեմ ստացել, բայց ինձ շատ հետաքրքիր է, թե այս շենքում կամ այն մուտքում, այս երկու մուտքերից մեկն է, ուրեմն բնակարան ստացած այդ տիկինը, ինչի հիման վրա է այդ բնակարանը ստացել։ Ինչքան ես գիտեմ, այդ ինքը բնակարան չի կորցրել, արսզությամբ, երեսի զոռով ստացել է բնակարան, իրանց մենտական զախոտներով, կոպիտ ասած, ինչպես երիտասարդությունն է ասում, ուրեմն զոռբայությամբ, հակաիրավական քայլերով ստացել է, որ բնակարանն է, որ հարգում, անկեղծ ասած, ես չգիտեմ, բայց որ այստեղ է, այս շենքում է այդ կինը, այդ Ռիտան, որի անվան հետ շատ զզվելի պատմություններ են կապվում Գյումրին, ինչ ասես պատմում են, ստացել է այստեղ բնակարան, դա փաստ է։ Հիմա ես դիմել եմ այս նախորդ Շիրակի նախորդ մարզպետի, ես դիմել եմ Շիրակի նախորդ մարզպետին, այդ ռենեգատ դռկլող Մուշեղին, չի պատասխանել այդ հարցին։ Հիմա դիմում եմ այս տուրիստավորին, թե Ռիտա Ռաֆայելի Սարգսյանը կամ Ռաֆիկի Սարգսյանը ինչի հիման վրա է այս շենքում, սա Գյումրու Հույս թաղամասն է, Գարեգին թաղամասի շենքերից մեկն է, Հանցմանի գումարներով սարքած, Գարեգին Նժդեհի փողոցի վրա գտնվող այս շենքն է, 9 շենքն է կամ 9A։ Ինչի հիման վրա է այդ կինը ստացել այստեղ բնակարան և ում անունով է այդ բնակարանը։ Ուրեմն սա պետք է ճշտել և հետ վերադարձնել բնակարանը իրական կարիքավոր մարդկանց, ում ձեռքից որ այդ մենտական զբրոդ ընտանիքը, որը նաև զբաղեցնում է Մուսայելյան 84 հասցեի համայնքապատկան մանկապարտեզի շենքը զավթել է, ինչի հիման վրա է այդ ընտանիքի հեռավոր անդամ համարվող, բայց մենտ Յաշա Պողոսյանի քենի հանդիսացող 9-րդ դպրոցում դասավանդող Ռիտան, ուրեմն ստացել այս շենքում բնակարան։ Նաև դիմել եմ, կդիմեմ վարչապետ կոչվածին, տարածքային կառավարման նախարարություն, կդիմեմ Գյումրու քաղաքապետարան, ինձ հետաքրքիր է իմանալ ճշմարտությունը։ Ստացել է, չի կնել, միանշանակ 2003, 4, ինչ որ թվականներին։ Հատուկ հետևողական եմ լինելու, թե այդ Յաշայի զբրոդ ընտանիքի անդամ այդ քենին ինչի հիման վրա է ստացել այդ բնակարանը։